Հարգելի փոխոսնակ, հարգելի պարոն Թատոյան, հարգելի գործընկերներ, օգտվելով այս հնարավորությունից եւ ազգային ժողով եւ մարդու իրավունքների գրասենյակի եւ պարոն Թատոյանի հետ համագործակցությունից կուզենայի մի քանի շեշտադրումների մասին ընդգծել։ Կարծում եմ, որևէ մեկի համար անակնկալ չէ, որ խոսելու եմ մասնավորապես գերեվարված անձանց եւ անհետ կորածների իրավունքների մասին, որովհետեւ այս երկու խմբերի իրավունքները շատ դեպքերում ոտնահարվում է եւ շատ դեպքերում անգիտակցաբար հասարակության ամենալայն շրջանակների կողմից։ Մենք հետ պատերազմական շրջանում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ ակտիվ փոխգործակցել ենք եւ կարծում եմ որոշ դեպքերում պարոն Թաթոյանը եւս կհաստատի, որ այդ համագործակցությունը փոխլերացնող է եղել իրար եւ արդյունքում փորձել ենք որոշ խնդիրների համար լուծումներ ստանալ։ Ես շեշտադրումը կուզեմ անել կապված իմ նշված խմբերի անձանց իրավունքների եւ նրանց հարազատների իրավունքների մասին, որովհետեւ շատ դեպքերում սոցիալական ցանցերում, լրատվամիջոցներում հեղեղվում են այնպիսի տեղեկություններ, որոնք ուղղակիորեն ոտնահարում են անհետ կորածների եւ գերեվարվածների հարազատներին, ոտնահարում են իրենց ընտանեկան կյանքի եւ անձնական իրավունքները, շատ դեպքերում հրապարակվում են լուսանկարներ, տեսանյութեր, ապանձնավորված տվյալներ եւ դա բնականաբար հետագայում իրենց համար շատ ու շատ խնդիրներ է առաջացնելու։ Մի քանի անգամ մեր գործընկերներին հորդորներով անգամ գրավոր դիմել ենք, որպեսզի այս նշպությունները հաշվի առնել, բայց ցավոք սրտի իրավիճակը երբեմն անվերահսկելի է։ Հաշվի առնելով այս ամենը եւ օգտվելով այս հնարավորությունից եւս մեկ անգամ կոչ եմ անում, որ տեղեկատվության տարածման դեպքում շատ պարագաներում գոնե չնշել մարդկանց անունները, հասցեները, նկարները կամ դա իրականացնել ապանձնավորված ձևով եւ որոշ դեպքերում էլ այդ նկարների թիրախային հրապարակումը ընդամենը 1-2 լրատվամիջոց կա, որը էթիկայի կանոնները պահպանելով է այդ ամենն իրականացնում։ Նաեւ հաշվի առնելով, որ որոշ թիրախային խմբի համար մենք ունենք օրենսդրական բացեր, այս առումով քննարկումներ ենք ունեցել, Տիկին Ջուլակյանը նույնպես դալիճում է եւ որպես շահագրգիռ.com փորձում ենք անհայտ կորած անձանց մասին օրենսդրության անհրաժեշտության քննարկումները պահել շատ արդիական տեմպի մեջ։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը եւս այս քննարկումներին մասնակցություն ունեցել է եւ թեև ամբողջապես նոր օրենսդրություն այս պահին դեռ չի հաջողվել ընդունել եւ բերել օրակարգ, բայց մասնակիորեն տարբեր օրենքներում թիրախային փոփոխություններ կատարելով փորձել ենք որոշակի հարցերի լուծումներ ստանալ։ Այս դեպքում ուզում եմ շնորհակալություն հայտնել Պաշտպանության նախարարությանը, Արդարադատության նախարարությանը, որոնք շատ հստակորեն եւ իսկույն արձագանքել են մեր բոլոր հարցադրումներին, որովհետեւ շատ դեպքերում քաղաքացիների հետ շփման ընթացքում այս հարցերն իհայտ են գալիս։ Ես կուզենայի նաև խոսել մեկ հանգամանքի մասին, որն անմիջականորեն վերաբերվում է գերեվարված անձանց։ Այս դեպքում էլ խնդիր ունենք, որ շատ հաճախ լրատվամիջոցները տարածում են տվյալներ, որոշ դեպքերում նաև իրավապաշտպանները, պարոն Թատոյան, խնդրում եմ այս դեպքում նաև ձեր ուշադրությունը, որ տարածված տեղեկությունները շատ հաճախ իրականությանը չեն համապատասխանում, մասնավորապես վերջին շրջանում տեղեկություն տարածվեց խոշտանգված երևարված անձանց վերաբերյալ, որը շատ շնորհակալ եմ, որ այնուհետև օրվա վերջում մի քանի անգամ խմբագրվեց եւ պարզվեց, որ այդ անձինք հաստատված գերիներ չէին Ադրբեջանի կողմից, առավել եւս այդ ցուցակում մարդիկ այն, որոնք ողջ էին, ինչի իրակ է ուրախալի է։ Բայց միևնույն ժամանակ մենք չենք կարող իհարկե բացառել եւ նշել այն հանգամանքը, որ շատ դեպքերում մեզ հասանելի տվյալներում դրանք կլինեն տեսանյութեր, դրանք կլինեն լուսանկարներ, մենք ֆիքսված, գերեվարված անձեր ունենք, որը Ադրբեջանի կողմից չի հաստատվում, բայց մենք այդ փաստը հստակ ֆիքսել ենք եւ արդյունքում այնուհետեւ մենք տեսնում ենք, որ ունենք այդ քաղաքացիների աճյունները։ Սա բնականաբար խոսվում է Ադրբեջանում իրականացված ռազմական հանցագործությունների մասին, որն ուղղված է գերեվարված անձանց դեմ, եւ բնականաբար Ադրբեջանն այս պարագայում խախտում է իր բոլոր կոնվենցիոն պարտականությունները։ Խոշտանգումների կանխարգելումն է, որ դեռևս դեկտեմբեր ամսին ինձ ստիպել էր դիմել մեկ միջազգային կառույց, եւ այստեղ մի փոքր պարոն Թատոյանի հետ
տարընկալումներ ունեցանք, պարոն Թատոյան երևի թե կհիշեք, եւ ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել, որպեսզի ձեր եզրափակիչ ելույթում նաեւ դուք անդրադառնաք. Մարդու իրավունքների տեսանկյունից շատ կարևոր էր, որ մենք կարողանայինք կանխարգել խոշտանգումները եւ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման հանձնաժողով իմ դիմումը հենց այդ ենթատեքստն ուներ, որ կարողանայինք օր առաջ ժամ առաջ նման գործողությունները կանխարգելել։ Դեռևս այդ ժամանակ կառույցի ղեկավարը Նիկոլա Գնատովսկին պատասխան նամակով իր մտածումները հայտնել է եւ որոշ դեպքերում էլ իրենց գործուն աջակցությունը շատ նկատելի էր այս գործընթացների ընթացքում։ Պարոն Թատոյան, ես գիտեմ, որ Հայաստանի կողմից այս կառույցում իդեմս ձեզ է ներկայացված Հայաստանը եւ կուզենայի լսել այս դեպքում ձեր մտածումները։ Իրապես մենք տեսեք այս դեպքում ունենք իրավիճակային փոփոխություն։ Չնայած այն հանգամանքին, որ Ադրբեջանի իշխանությունները մեր գերեվարված անձանց համար այլ կարգավիճակ են սահմանում, նշում են որպես դիվերսանտներ, բնականաբար մենք որպես Հայաստանի իշխանություններ որևէ կերպ չենք իսում իրենց կարծիքը։ Սա բխում է ստորագրված հայտարարության 8-րդ կետից եւ բխում է նաեւ Ժնևի 3-րդ կոնվենցիայից։ Բայց եթե մենք այս տրամաբանությունից ենք դուրս գալիս եւ Ադրբեջանը եթե հղում է կատարում իրենց որպես դիվերսանտներ, առաջադրելով մեղադրանք, ապա կարծում եմ, որ Եվրոպայի խոշտանգումների կանխարգելման հանձնաժողովը CPT-ն այստեղ գործուն դերակատարություն կարող է ունենալ, որովհետեւ եթե գերեվարված անձանց դեպքում միջազգային մանդատը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին է, ապա CPT-ն այս դեպքում կարող է դերակատարություն ունենալ, եւ ես ձեզ խնդրում եմ նաեւ ձեր աջակցությունը որպես այդ կառույցի ներկայացուցիչ, որպեսզի դուք էլ եւս հետեւողական լինեք, որ չնախատեսված այդ իրականացնի CPT-ն, աթոկայց իրականացնի եւ մենք կարողանանք հասկանանք, թե ինչ վիճակում են գտնվում մեր գերեվարված հայրենակիցները։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ պետական երկու ինստիտուտների, խորհրդարանի եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի փոխգործակցությունը կարող է արդյունավետ լինել հատկապես միջազգային կառույցներում, հատկապես հետ պատերազմյան շրջանում, որովհետեւ մարդու իրավունքների աղաղակող մենք դեպքեր ունենք, եւ այս պարագայում պետք է կարևորեմ ձեր եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի համատեղ արտահերթ զեկույցները, որոնք նաև մեր խողովակներով փորձել ենք հարցնել մեր միջազգային գործընկերներին եւ կառույցներին։ Ես վստահ եմ, որ եթե մենք ունենք ընդհանուր շահ, իսկ ընդհանուր շահը այստեղ իհարկե մարդու իրավունքներն են որպես բարձրագույն եւ բացարձակ արժեք, ապա մենք կարողանանք նաև հետագայում դրսեւորել ճիշտ վարքագիծ։ Շնորհակալություն։